Բարեկամներ, աշխարհը հրճակ դերասան Անտոնիո Բանդերասը իսպանական La Verdad ամսագրին պատմել է թուրքական իշխանություններից ստացած գայթակղիչ առաջարկի մասին ու թե ինչպես է նա այդուհանդերձ գրողի ծոցն ուղարկել նրանց։ Հայտնի դերասանը ասել է. «Գիտեք, ես միշտ ցանկացել եմ կերտել տարբեր պատմական դերեր, սակայն երբ թուրքերը ինձ աստղաբաշխական հոնորարով առաջարկեցին հանդես գալ Աթաթուրքի դերում, ես կտրականապես հրաժարվեցի. Դա իմ կինոկարիերայում կայացրած ամենաճիշտ որոշումներից մեկն էր. Պատճառը ավելի քան պարզ էր. ես կարող եմ կերտել յուրաքանչյուր դեր, կարող եմ խաղալ պատմական տարբեր կերպարներ, թե չար ու թե բարի, սակայն մասնակցել մի ավանտյուրայի, որի հեղինակները թուրքերն են, ես չեմ կարող. Գաղտնիք չէ, որ պատմությունը մեզ միայն դրական հերոսներին չի թողել, քիչ չէ նաև հակահերոսները, դաժան ու չար դեմքերը. Զորօրինակ ես երբեք չեմ կշտամբի այն մարդկանց, ովքեր խաղացել են Հիտլերի դերը, դա նրանց իրավունքն է. Բացի այդ, նմանատիպ ֆիլմերում ընդամենը արձանագրվում են փաստերը, իրական դեպքերն ու նրանց զարգացումն ու տրամաբանական ավարտը, այսինքն ներկայացվում է եղելությունը. Սակայն ինչ վերաբերվում է Աթաթուրքի մասին պատմող ֆիլմին, դա ամբողջությամբ քարոշցական հնարք էր, և թուրքերը այդ քարոշցությունը ցանկանում էին ներկայացնել աշխարհին. Ես ծանոթ եմ այդ սցենարին և կարող եմ ասել հետևյալը. Այնտեղ ըստ արժանավույնս ներկայացված չէին փաստերը. Այնտեղ չկար դաժան իրականությունը արտացոլող տեքստեր, դրվագներ, այն իրականությունը, որ բերել էր Աթաթուրքը. Գիտեք, դա նման է, օրինակ, որ ժամանակին նացիստերը նկարահանային ֆիլմ Հիտլերի մասին. Ինչ է կարծում, քանի իրական փաստ կլիներ այնտեղ։ Հիմա կասեք, թե ես դերասան եմ, այլ ոչ թե պատմաբան, ու իմ գործը չէ խորանալու նման թեմաների մեջ, բայց ես կհակադարձեմ ու կասեմ, որ առաջին հերթին ես մարդ եմ և հետո դերասան, մենք բոլորս նախ մարդիկ ենք ու պետք է կյանքին ենք հենց այդ պատկերացումից։ Հավատացեք, որ այն հսկայական թիվը, ինչ առաջարկել էին թուրք պրոդյուսերները, իսկապես ահառելի էր։ Թուրքերը լավ դիվանագետներ են ու գիտեն ինչը ոնց անել, բայց ինչքան էլ որ դժվար էր դիմադրել այդ գայթակղությանը, միևնույն է ես չկարողացա գնալ նմաստորության, հակադրվել իմ կամքին և բարեբախտաբար չտրվեցի նյութական այդ արժեքներին։ Դուք գիտեք, որ Աթաթուրքը հանդիսանում է Թուրքիայի Հանրապետության հիմնադիրը, նա լինելով Հանրապետության առաջին նախագահ գաղափարական տեսանկյունից ծայրահեղական և ազգայնամոլ էր։ Գիտեք, նա գուցե և անթերի ղեկավարը եղել իր ժողովրդի համար, բայց այսօր տեսնում ենք, թե ինչ օրի է հասել Թուրքիան, տեսնում ենք, թե ինչ ծավալապաշտական նկարտումներ ունեն թուրքական իշխանությունները, բայց ամեն ինչից զատ նրանք նախ պետք է կարողանան առերեսվել պատմության հետ և ընդունել իրենց գործած հանցանքը հայ ազգի դեմ, ապա նոր առաջ շարժվեն։ Ես չեմ կարող էկրանավորել մի հերոսի, ում հիմնադրած պետությունը վտանգ է ներկայացնում ամբողջ աշխարհի համար։ Ես խորհուրդ կտամ այդ թուրք պրոդյուսերներին, ովքեր որ ցանկանում են նկարահանել ֆիլմ Աթաթուրքի մասին, դա անել հնարավորինս ազնիվ կերպով, այդ ժամանակ գուցե կլինեն մարդիկ հայտնի դերասաններ, ովքեր որ կհամաձայնեն մասնակցելու այդ ֆիլմի նկարահանումներին, բայց հիմա դա իսկապես քարոշցական տեսանկյունից իսկական աղբ է, և այնտեղ բացարձակապես ներկայացված են իրական դեպքերը, և որքան էլ որ դու չլինես պատմաբան, անգամ թեթև այսպես նայելով պատմության ամենադաժան իրադարձություններին, դու կհասկանաս, որ այնտեղ Աթաթուրքը ներկայացված է որպես աստված, ներկայացված է որպես իրական հերոս ոչ միայն ամբողջ աշխարհի, ոչ միայն թուրքերի, այլ նաև տեզերքի համար։ Աթաթուրքը այդ ֆիլմում պետք է ներկայացված լինել որպես փրկիչ, ու փրկիչ ոչ միայն թուրքերի, այլ նաև
Մեսիա, այլ նաև նա ներկայացած էր որպես նոր աշխարհի նոր փրկիչ, իսկ դա առնվազն ծիծաղելի է, եթե ոչ վտանգավոր։ Բոլոր դեպքերում ես նորից եմ կրկնում, որ ինչ էլ որ լինի, ես կտրականապես հրաժարվելու եմ նմանատիպ առաջարկներից և խորհուրդ եմ տալիս նաև իմ մյուս բոլոր գործընկերներին շարժվել իրենց սրտին և կամքին համաձայն ու չտրվել ֆինանսական ոչ մի գայթակղությանը։ Հավատացեք, դուք այսօր կստանաք որոշակի մեծ թեկուզ գումար, բայց վաղը մեղավոր է կզգալու ձեր իսկ խղճի առջև։ Ասել է Բանդերասը իրական դեպքերը ներկայացնելով և հարցազրույց տալով իսպանական Լավերդադ ամսագրին։ Բարեկամներ, հավելենք, որ բարեբախտաբար կան նմանատիպ հայտի մարդիկ, բայց պետք է նշել, որ 1981 թվականին Աթաթուրքի ծննդյան 100 ամյակի կապակցությամբ ՄԱԿ-ը և ՅՈՒՆԵՍԿՕ-ն հարգել են Աթաթուրքի հիշատակը, հայտարարելով ամբողջ աշխարհում Աթաթուրքի տարի, և ընդունել են Աթաթուրքի 100 ամյակի հետ կապված բանաձև, նրանը բնութագրելով որպես գաղութատիրության և իմպերիալիզմի դեմ առաջին պայքարի ղեկավար և որպես մարդկանց մեջ փոխմբռնման, ունակության և կայուն խաղաղության զարգացմանը նկատելի չափով աջակցած անձ, որն իր ողջ կյանքի ընթացքում աշխատել է զարգացնել ներդաշնակություն և համագործակցություն մարդկության շրջանում առանց խտրականության։ Ի պատիվ Աթաթուրքի, Թուրքիայում և ամբողջ աշխարհի բազմաթիվ երկրներում կան շատ հուշարձաններ, նրա անունով են կոչել բազմաթիվ տեղանուններ։ Հունաստանի նախկին վարչապետ Էլևթերիոս Վենիզելոսը Աթաթուրքի անունը 1934 թվականին առաջադրել է խաղաղության Նոբելյան մրցանակի համար, բայց այսօր տեսնում ենք, թե ինչ է կատարվում այդ նույն աշխարհում և ինչպիսի վերաբերմունք է տալիս Թուրքիային հենց Հունաստանը։ ՄԱԿ-ը և ՅՈՒՆԵՍԿՕ-ն այսօր առերեսվում են իրականության հետ և ընդամենը 40 տարի առաջ իրենց գործած մեղքերի պտուղներն են քաղում։ Եվ այո, որքան էլ որ աշխարհը փորձի աշխփակել թուրքական ծավալապաշտական քաղաքականության հետ, դա նրան կբերի օրորի ավելի մեծ կորուստներ և ավելի մեծ խնդիրներ, քանզի թուրքերը հասկանում են բացարձակապես մի բան. նրանք պետք է գրավեն ամբողջ աշխարհը, ամբողջ մոլորակը պատկանում է բացարձակապես իրենց և իրենք են աշխարհի տերերն ու տիրակալները, իսկ այդ աշխարհը, քանի աչք է փակելու թուրքական ոչիրների, թուրքական հանցագործությունների դեմ, ժամանակի ընթացքում հենց այդ աշխարհն է տուժվելու։